Թեման է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը 3 անփոփոխ թողեց բնակիչների մատակարարվող ջրի սակագինը, սակայն մեծածախ ջրի սակագինը բարձրացվել է։ Ինչ է սա նշանակում, ում է ուղղված այս հատվածը եւ արդյոք գյուղացին սրանից կարող է դուրս հանեցին պարոն Հովհաննիսյան։ Ով էր ասում, որ հրաշքներ չեն լինում։ Փաստորեն մենք հրաշքի ականատես եղանք։ Հանձնաժողովը մերժեց սակագնի բարձրացման հայտը։ Եվ գինը մեր Երևանի խմելու ջրի գինը մնաց նույնը։ Ես ուզում եմ ուշադրություն գրավեմ հետևյալի վրա, կան ընթացիկ քայլեր եւ կան սկզբունքային քայլեր։ Կա սկզբունքային տնտեսական կուրս։ Ընթացիկ քայլերը այսպես թե այնպես միջվել կարելի է վիճարկել, ընդգծել, բայց կուրսը, տնտեսական կուրսը ես չեմ տեսնում։ Մեր երկրի։ Եթե խոսենք ջրի գնի եւ ջրամատակարարման մասին, մեր երկիրը ունի միջպետական պայմանագիր 10 տարով։ Այդ 10 տարուց մնում է 3 տարի։ Եվ պայմանագրում սևով սպիտակի վրա գրված է, որ 3-րդ տարուց սկսած սակագինը պետք է նվազի եւ վերջում վերջի տարում պետք է հասնի 95 դրամի։ Իսկ մենք այսօր դեռ խոսում ենք սակագնի բարձրացման մասին։ Ու այդ բարձրացումները անընդհատ են լինում։ Ես խնդրում եմ մենք չսևեռվենք այս ջրի սակագնի վրա, ընդհանրապես ամեն ինչը։ Մի քանի օր առաջ ընդամենը բարձրացավ խոսակի սակագին, դրանից առաջ էլեկտրոէներգիա, գազը եւ այսպես շարունակաբար։ Ես ուզում եմ մենք, ոչ թե ես, ուզում ենք տեսնենք ինչ է դիմագրավում, ինչով է դիմագրավում մեր պետությունը։ Գների բարձրացումը ունի իր տրամաբանությունը եւ անխուսափելի է որոշ իմաստով։ Հարցն այն է, թե ինչով ենք մենք կոմպենսացնում։ Նախ մեր արտադրությունը կազմակերպելու, աշխատավարձեր ու եկամուտներ ավելացնելու եւ այլ շատ խնդիրներ կա։ Եթե մենք խոսենք ջրի մատչելիության եւ սակագնի մասին, խնդիրը նույնն է, ինչ որ մյուս հարայր էլեկտրականության։ Գոյությունի մեթոդներից մեկը, եղանակներից մեկը մեղմելու է ծանրությունը ժողովրդի վրա։ Եղանակներից մեկը դիֆերենցված սակագինն է, որի մասին մենք խոսում ենք 97 թվից սկսած, անցյալ տարի։ Այսինքն, ինչ է սա նշանակում։ Հետաքրքիրն այն է, որ մի քանի օր առաջ Ռուսաստանի սոցիալ-նախարարը ասեց նույն իմ բառերը, ինչ որ ես ասում եմ 97 թվականից։ Կան մարդիկ, որոնք ուսումնականոց բնակարան ունեն, կան լողավազան ունեն, շատրվան ունեն, սաունա ունեն։ Ուրեմն նրանք պետք է ավելի բարձր սակագնով վճարեն համեմատ համեստ ապրող մարդկանց։ Եվ այդ լրացուցիչ ոչ մի ծախս չի պահանջում, բայց վճարունակության եւ մատչելիության խնդիրը մեծապես կլուծի։ Սա եղանակներից մեկն է։ Ես ուզում եմ այսքանով առայժմ Ես մի քիչ այլ ձևով կմեկնաբանեի այն ինչ կատարվում է, իմ հարգելի գործընկերը ասաց, որ ինքը չի տեսնում ոչ մի տնտեսական կուրս, ոչ մի ռազմավարական իմաստով կուրս, ես տեսնում եմ այդ կուրսը ամեն գնով լցնել գրպանները, պոկել փող վճարումներ, քանի պոկվում է։ Սա բավականին սպառողական, պետական իմաստով սպառողական մոտեցում է։ Եթե դրան գումարենք, որ մեզ մոտ օլիգարխիկ տնտեսություն է, սա նշանակում է, որ երկու աղբյուր է գոյանում։ Մի աղբյուրը դա ավելի մեծ գնում է դեպի օլիգարխի գրպանը, մյուս աղբյուրը մի քիչ ավելի փոքր գնում է դեպի բյուջե, որտեղ քանի որ պետական կառավարման համակարգը մեզ մոտ օլիգարխիկ է, նման ձևով նույնպես ունենում է մուտք օլիգարխիան պետական բյուջեի նկատմամբ, այստեղ խոսքը չի գնում հափշտակումների մասին, ընդհանրապես կառավարման համակարգը կառավարում է նաև ֆինանսները։ Հիմա այստեղ խնդիրը կարելի է դիտարկել ինչու հիմա չբարձրացրեցին գինը եւ այլն, գիտեք ինչ, մի քանի կոպեկի դիմաց ցույց են տալիս, որ այս հանձնաժողովը նաեւ անկախ է,
Հետևապես այն նախորդ էլեկտրոէներգիայի գինը, որ բարձրացեն, դա նույնպես իր անկախ գործունեություն է ուղղակի հիմնված լուրջ տնտեսական հաշվարկների եւ այլն։ Ճիշտ ասած, ես լուրջ տնտեսական հաշվարկներ չեմ տեսնում։ Մեկ հատ փաստ, մեկ այլ էներգակիրի մասով փակում է թեման իսպառ։ Մասնավորապես, եթե մենք նայենք, թե սահմանի վրա 1000 խորանարդ մետրի գազի գինը վերջի տարիների ընթացքում եւ սպառողին վաճառվող գազի գինը մոտավորապես 1-2-ի է։ Դա գիտեք ինչ, շատ ենք մենք սիրում այսպես կոչված դիմել քաղաքակիրթ աշխարհին, չգիտես ինչու քաղաքակիրթ աշխարհը մեզ մոտ միշտ արևմուտքն է, որտեղ վերապահումներ կա, բայց նույն քաղաքակիրթ այսպես կոչված աշխարհում 100%-անոց գների տարբերությունը, երբ դու գնում ես եւ վաճառում ես տվյալ դեպքում մեկ այլ էներգակիրի գազի մասով, դա ուղղակի իրանց մոտ ֆանտազիայի մասից է։ Ֆանտազիա նման բան չի կարող լինել, իսկ մեզ մոտ դա արվում է շատ լավ պետական մակարդակով եւ բնական է, որ տեսնելով այս պարզ գերշահույթին ձգտող մոտեցումը, կարելի է դժվար չի ենթադրել, որ նման մոտեցումը բոլոր ասպարեզներում է եւ այստեղ խնդիրը կայանում է հետեւյալը, որ հիմքում այո ագահությունն է, պետական իմաստով ռազմավարության բացակայությունն է, խնդրում եմ չխառնել պարբերաբար Հայաստանում հրապարակվող պետական մարմինների կողմից պետության ռազմավարական ծրագիրը, որտեղ պետական ռազմավարական ծրագիրը չի կարելի անվանել ցանկացած բառերի շարան, նախադասությունների շարան։ Եվ մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ սոցիալական իմաստով լայնածավալ ընդվզում չկա։ Եվ այստեղ երկու պատճառ կա, ինչու լայնածավալ ընդվզում չկա, առաջինը բերանս չորացավ դրա մասին ասել, որ հայերը որպես կանոն սոցիալական հարցերի համար, կամ այսեն ճռճռան բառեր, մարդու իրավունքներ, քաղաքակիրթ մոտեցումներ, նման բաների համար հայերը ոտքի չեն կանգնում։ Հայերը ոտքի են կանգնում միայն այն ժամանակ, հիմնականում միայն այն ժամանակ, երբ կամ վտանգված է նրա լինել չլինելու հարցը, կամ էլ բարձրացված է պատմականորեն ձևավորված ազգային խնդիր։ Իսկ հաշվի առնելով, որ մենք ունենք Արցախի շարունակական զարգացման խնդիրը, որպես պահել եւ Արցախը եւ հետո մնացած խնդիրները լուծել, բնական է մարդիկ դա հասկանում են եւ դրա համար ընդվզում սոցիալական հողի վրա առանձնապես սпасել պետք չի եւ դրա իմաստով պետք չի զարմանալ, ինչի տարբեր քաղաքացիական նախաձեռնությունները զանգված չեն հավաքի, որտեղ իրանք չեն բարձրացնում իմ թվարկած հարցերը։ Այսպիսով մենք պետքա փաստենք հետեւյալը. նրանք, ովքեր ագահ են եւ ուզում են շարունակել հարստանալ, շատ լավ գիտեն այն ինչի մասին ես ասում եմ, հետևաբար պատրաստ եղեք գների շարունակական բարձրացմանը եւ որոշ տեղերում, որոշ դեպքերում գների ձևական սառեցման, այ ոնց եղավ փոքրածախ սպառման ժամանակ ջրի։ Բայց այդտեղ այդ ականը ես վերջացնեմ, ականը նրանում է, որ մեծածախ սպառումը շատանում է։ Սա էլ իմիջիայլոց ասեմ, դիֆերենցման ձևերից մեկն է, բավականին անհաջող, բայց հարցը հետևյալն է, որ եթե ընդհանուր առմամբ նայենք, ջրամատակարարման հարցում ընդհանուր առմամբ գները բարձրացել են։ Բարձրացել են իաշիվ խոշոր սպառման ոլորտի։ Այսպիսով մենք կարող ենք ասել, որ ջրի մատակարարման մեջ մի կոմպոնենտ չի փոխվել, բնակչությանը սպասարկող գնի ջրի գինը, բայց ընդհանուր առմամբ ջուրը մնում է ջուր, ջրի կաթիլի մեջ գրած չի, որտեղ է գնում, ճիշտ է, ընդհանուր առմամբ ջուրը թանկացել է, իսկ դա կարող է լինել նաև նախադրյալ, ինչ որ ժամանակից հետո բարձրացվի նաև զանգվածային սպառողի ջրի մատակարարման գինը։ Պարոն Պողոսյան, կամ պարոն Մեսուրյան, որ մենք ցանկանանք, խնդրում եմ պատասխանեք, որն է մեծածախ ջուրը։ Ում է դա վերաբերում։ Երկու եղանակ կա։ Մեկը կան ձեռնարկություններ, որ գնում են մեծածախով, հետո իրենք են զբաղվում մատակարարմամբ,
Եվ մյուս եղանակը այն է, որ ձեռնարկությունները մեծ քանակով են գնում եւ իրենց մոտ վճարման կարգը պետք է լինի այլ մանրածախի, այսինքն մեծ վարողների համեմատ։ Օրինակ էլեկտրաէներգիայի հարցում այդպես է, մեծ ձեռնարկություններ եւ գազի հարցում մեծ ձեռնարկություններ այլ գնով են վճարում, մենք սովորական վարողներս այլ։ Այստեղ այսպես թե այնպես վերջում էլի կանդրադառնա անհաց վարողի վրա։ Ինչ չափով, ինչ քանակով դա այնքան էլ էական չէ, ես կուզենայի մենք հետևյալի մասին խոսենք։ Գինը եւ որակը իրար հետ պետք է համապատասխանեն։ Մենք հիմա վճարում ենք այն բանի վրա, որ այդ համապատասխան որակի ծառայություն ստանանք։ Անկեղծ որ ասենք, որակական ցուցանիշները բավականին լավացել են, ուզում եմ շեշտեմ, որ որակի չափանիշների մեջ մտնում է նաև տևողությունը։ Մենք մոռացել ենք այն օրերը, երբ որ 4 ժամ ջուր ենք ստանում կամ 2.5 ժամ, այդ առումով կա առաջընթաց, բայց դա մեզ չի բավարարում։ Օրինակ քլորացնելով ջուրը վտանգազերծելու, վնասազերծելու, դա նախնադարյան մեթոդ է։ Քլորը ունի այսպիսի հատկություն, որ շատ ճշգրիտ պետք է տրվի, քիչի դեպքում կա համաճարակի վտանգ, շատի դեպքում ինքը քլորը հետա մնացորդային, ինքը վտանգ է հենց առողջությանը։ Իսկ կան ավելի կատարյալ եղանակներ, ուլտրամանիշակագույն ճառագայթման եղանակներով, ինչու մեր մոտ դա չի ներդրվում։ Եթե ցանկանում է, ուրեմն ծառայության որակն եւ հագեցվածությունը պետք է բարձրանա։ Անպատժելիության երևույթը։ Ես չէի ուզի, որ հիշեի, բայց մենք չենք կարող, դա մեր պարտականությունն է։ Տարիներ առաջ Երևանում եղավ վարակ։ 250 հոգի հայտնվեցին հիվանդանոցում, այդ թվում մանուկներ, մեծ մասը մանուկներ։ Ոչ ոք ոչ մի պատասխանատվություն չկարեց։ Հանգիստ ավարտեցին իրենց աշխատանքը, գնացին այն ղեկավարներ, եկան ուրիշ ղեկավարներ։ Իմ սեղանի վրա այս պահին դրված է գլխավոր դատախազության փաստաթուղթը, եզրակացությունը, որը զբաղվում է եւ պատասխանը հետեւյալն է. գործը փակվում է, որովհետեւ պատճառները եւ մեղավորները հայտնաբերված չեն։ Այդպիսի բան չի կարող լինել։ Մեղավորները մեզ քիչ են հետարկում, բայց պատճառները չի կարող բացահայտվել։ Պատճառը կամ էս խողովակն է, կամ էս ձեռնարկությունն է եւ այլն։ Այս ամբողջը լավ բանի մասին չի խոսում։ Եվ ես հայտարարում եմ վստահաբար, որ այդ պայմանագիրը միջպետական չի կատարվելու, մենք այդ 97 դրամանոց ջուր չենք ստանալու, ստորում մի խոսքով, չենք ստանալու, դա ի վիճակի չեն ապահովելու։ Իսկ չկատարված պայմանագիր դա աբսուրդ է։ Այդպիսի բան չի կարող լինել։ Հիմա ամենակարևորը հասարակությունը, ախր ես շատ պարզունակ բաներ եմ ասում, բայց մեր մոտ չգիտեմ ինչու հասարակությունը ինքնակազմակերպելու եղանակներ ունի եւ դրանց մենք չենք տեսնում արդյունավետությունը։ Հիմա այս պահին այստեղ պետք է նստած լինել պետական հանձնաժողովը։ Ազգային ժողովի 3 հանձնաժողով ունենք, որոնք սոցիալական կամ ֆինանսական հարցերով են զբաղվում։ Պետք է նստած լինել պետական համալսարանի տնտեսագիտական ամբիոնից մարդիկ։ Մենք ունենք ինստիտուտ, բացի պետական համալսարանի տնտեսագիտության ինստիտուտ։ Այսինքն այդ վերլուծությունները եւ հակապաստառները այդ ձևով են ներկայացնում։ Մեր ուժերից վեր է զբաղողների միությունը կամ մեր նման այլ հասարակական։ Մեր ուժերից վեր է այդ արգումենտները վերլուծելու առումով։ Պատկերացրեք, սակագնի հաշվարկը դա 2 էջանոց փաստաթուղթ է, բայց ամեն մի տողի տակ մի գիրք ինֆորմացիա է։ Այնտեղ կան բազմաթիվ ծախսեր եւ ամեն մեկը վիճարկելու հնարավորություն կա։ Հիմա կոլեգայի միտքը շարունակել։ Ընդվզում են մարդիկ, երիտասարդները կամ վետերանները ցույցեր են անում, շատ լավ են անում եւ ճիշտ, բայց մեկը մյուսին չի հավանում, մեկը մյուսին փոխանակ համալրի, եթե ցույցը գնում է ենթադրենք շուկան փրկելու համար կամ հոսանքի գինը ընդվզելու համար։ Այն մի խումբը չի հավանում։ Եվ այնտեղ է հասեգործը, որ չեն բարեհաճում մեզ տեղեկացնել, ոչ թե հրավիրել, այլ տեղեկացնել։ Եթե այս խումբը անում է ցույց, ուրեմն նա շահագրգռված է շատ ուժեր, շատ հասարակական
այդ ծավալը ավելացնելու։ Այստեղ է խնդիրը, եթե մենք չենք կարողանում արժանի հակահարված կամ հակափաստարկներով պայքարել, ուրեմն այդ արդյունքում էլ այս վիճակում ենք հայտնվում։ Իսկ դուք որպես պարողների պաշտպան ինչու չեք կամ ուղղություն ցույց տալիս պայքարի ձևերի պատասխանեմ ձեզ։ Ես այդ էլեկտրական հոսանքի թանկացման օրը ցույցին գնացի եւ մասնակցեցի, ես հրավիրված եմ մասնակցելու նիստին, բայց ես գերադասեցի մասնակցել ցույցին։ Իսկ ես այդ խորհուրդները ձեր ասած ամեն օր եմ տալիս։ Ամեն օր, բայց այդտեղ սա մեր երկար խոսակցությունը ինչն է պատճառը։ Անընդհատ ինչ-որ կասկածներ, սա ուղարկված են դեղից, այսինքն այս խումբը, այն մի խումբը կերակրվում է այնտեղից, ինչ կապ ունի, եթե մենք գնում ենք շուկան փրկելու, կամ հոսանքի դեմ բարձրացման, դեմ ընդվզելու, ես չեմ տեսնում այս կապը, ուղարկված է ցերոյից, հետո ինչ, կամ այլ մոլորակից, սա դատողության դեֆեկտ է։ Ես ավելացնեմ, ուրեմն այն, որ պատասխանատվություն չկա մեզանում, մեր պետությունում, դա ակնհայտ է 23 տարի մեր այսպես կոչված քաղաքական վերնախավը, էլիտան, ուղղակի կազմաքանդում է Հայաստանը որպես պետություն եւ շատ պարզ եղանակով, ես չեմ ուզում շատ ծավալվել, մի բառ ասեմ արտագաղթ, եթե բնակչություն չկա, պետություն չկա։ Եվ դրա համար ոչ ոք պատասխան չի տալիս, եւ բնական է, որ 250 մարդ, որ թունավորում են ջրից, այդ ֆոնի վրա եւ ամբողջ պետությունը քայքայվում է եւ անձնավորված պատասխանատու չկա, ավելին մարդը իշխանությունից գալիս է ընդդիմություն հանգարց աչքերը բացում, ասում է շատ վատ պետություն է, շատ հենց ստանում է պաշտոն, ասում է շատ լավ պլաններ ունենք եւ այլն, այս ամեն ֆոնի վրա բնական է, որ բոլոր ոլորտներում կլինի անպատասխանատու վիճակ։ Եվ ինչ վերաբերում է ինչու այս կամ այն շարժմանը, ընդվզմանը սատար չեն կանգնում ձեր հարցին, հա, ես համաձայն եմ կոլեգայի ասացի, բայց մի բան էլ կա, մեր ժողովուրդը իմաստուն է, շատ լավ իմանալով մեր ակտիվ զանգվածին հազարամյակների մեջ, ինքը պարզ մի հատ ասացվածք ունի, ասողին լսող է պետք։ Օրինակ հիմա այս մարդը այստեղ, որ մասնագիտական կարծիքներ է տալիս, ինֆորմացիոն դար է, չէ, 21-րդ դար, ցանկացած ընդվզող կարող է մտնի YouTube կամ ԶԼՄ-ներ տեսնի ու անգամ չդիմելով ընկալի է ամեն ինչը ինչ ասվում է։ Հետևաբար այստեղ խնդիրը դուք երբեք մի սպասեք, որ մասնագետը ընկնելու է դռնեդուր եւ ուրիշներին փորձի բացատրել, միշտ գալիս են մասնագետի դուռը։ Մենք դա միշտ խառնում ենք։ Իսկ առավել եւս նորից եմ կրկնում 21-րդ դարում մասնագետի կարծիք լսելը մեկ կլիկ է համակարգչի վրա, մեկ կլիկ։ Էլ ավել մատչելի մոտեցում, էլ որտեղ կարող է լինել եւ ինչպես, ես չեմ պատկերացնում։ Միջուշտով հարցել երեկվա որոշման արդյունքում նա ոռոգման ջուրը Ջրեորոպան վրա չի տարած։ Ես ուզում եմ այդ առիթով մի հատ օրինակ ասել ու իմ մասով ավարտել, որ ձեզ շացած ես կա չանեք։ Ձեզ որ հետաքրքրեց, այդ հասարակական մենք եթե չենք կարող ատվոր այդ հակահարվածը տալ, օրինակ եմ ասում, օպերայի լեքի կողքի ուրակը փրկվեց։ Դեռ էսկավատորներ են աշխատում, կարող է չեք հիշում։ Էսկավատորներ են աշխատում, ես քաղաքապետը ասում եմ մենք չգիտենք եւ ճարտարապետը չգիտենք ով է անում։ Մի խոսքով դա փրկվեց մեր ջանքերով, բայց ես մի շտրիխ եմ ուզում ասեմ, լիդերը էկոլոգների առաջատարը համաշխարհային ինձ զանգում է թե ցույցն եք անում եկեք մասնակցի, ասի շատ լավ է, կգամ, արդեն ես զբաղվել եմ 3 պատգամով որ եմ հետս բերելու։ Չէ թե թող գան, բայց չխոսեն, ասում եմ, ի՞նչ բան է։ Այդ ի՞նչ է նշանակում։ Ասում է խորհուրդը որոշել է։ Ասի խորհուրդը, ձեր խորհուրդը, գլուխը քարն է տվել։ Այդ ի՞նչ բան է։ Այդ ի՞նչ նախանձ է, այդ ի՞նչ կապիկություն է։ Իրանք որոշել են, որ Պետրոս ու Պողոսը պիտի խոսա, բայց Հայրապետն ու ազգային ժողովի պատգամով չխոսա։ Դա գիտության տարբեր արտահայտություններ են։ Եթե մենք չենք կարող այդ ընթացք տալ
դա էլ է տգիտություն, եթե այդպիսի նախանձոտ վերաբերմունք կա, դա էլ է տգիտություն, նույնիսկ չեն բարեհաճում տեղեկացնել, ոչ թե տեղեկացնել, այլ պիտի հրավիրեն, որով մենք նույն գործն ենք անում, եթե այդ խմբին միանում է մեկ այլ խումբ, ուրեմն զորանում է, չէ, եթե այնտեղ լիներ ոչ թե 30 հոգի, այլ 8000 հոգի, որոշումը այլ կլներ, ես համոզված եմ։ Մի խոսքով մենք, ես ասելիք շատ ունեմ, պարոն Մեսրոպյանը նույնպես, մենք պատրաստ ենք, եթե հարցեր կա կամ, ես շատ ասելիք ունեմ։ Իմիջիալոց մի բան ասեմ, քաղաքակիրթ աշխարհում, քանի որ մեզ մոտ շատ ակտիվ մարդիկ ուղղակի երազում են քաղաքակիրթ աշխարհի մասին եւ բարբերաբար այնտեղից օրինակներ են բերում։ Խոշոր կորպորացիաների ղեկավարները բարբերաբար ընդգծում են հետևյալ միտք. խորհրդար մասնագետների մենք ասելու բան չունենք, մասնագետները մեզ ասելու բան ունեն, հասկանում եք։ Հետևաբար մասնագետին են դիմում, այլ ոչ թե սպասում, որ մասնագետը ընկնի փողոցներ եւ փորձի հրամցնել իր առաջարկները եւ եզրակացությունը։ Նման բան չի լինում, եկեք երկնքից իջնենք երկրագույն։ Լավ, վերջինն էլ ասեմ գյուղատնտեսության վերաբերյալ, բնակների վերաբերյալ, նախ Երևան ջուրը սպասարկում է բացի Երևան քաղաքից եւս 32 համայն։ Այսինքն ջրի թանկացումը կամ այդ թանկացման կասեցումը իր դրական դերը ունեցավ։ Բայց բանն այն է, որ մեր մոտ այնքան անկառավարելի եւ բարդ վիճակ է, գյուղացիների օգնությունը, գյուղացիների վիճակը շատ կարևոր է։ Մի ժամանակ մենք ունենք այդպիսի կուրս դեմքով դեպի գյուղացին, բայց այս արդյունքները չտեսա։ Մի խոսքով, գյուղում շատ հաճախ Արարատյան դաշտում լինում են վիճակներ, որ չի կարող, չի հարցնում ոռոգման ջուրը։ Մինչև Արմավիրում այսօր այդ վիճակը հենց դա լուծում է ասել։ Ու հաճախ լինում են դեպքեր, որ մարդը ստիպված խմելու ջրով փրկի իր խաղողը կամ բերքը։ Այսինքն այդ առումով ուզի-չուզի այդ սա եթե ոռոգման ջուրը չի թանկանում, բայց խմելու ջուրն է թանկանում, ուզի-չուզի կանդրադառնա իրենց բյուջեի վրա։ Ես մի հատ կներեք, ես մի հատ ռեպլիկ ասեմ, հիշում եք, երբ որոշում էին ավելցուկային ջուր բաց թողնել Սևանից, ինչով էին բացադրում։ Իսկ հիմա դուք ինքներդ էլ տեսնում եք, որ խնդիրը լուծված չի ոռոգման հարցում։ Հիմա հարց բաց թողել են ասել Սևանի։ Ճիշտ է, բաց թողել են, Սևանի հերը անիծում է, բայց հիմնական խնդիրը ինչի համար են բաց թողնում, պարզվում է լուծված չի։ Որտեղ Սևանի ջուրը Արմավիր չի հասնում, Արմավիրը խորհրդային։ Գիտեք ինչ, երբ մի հատ խնդիր են ասում, թող բարի լինին այդ խնդիրը բաց է, թող ասեն, գիտեք ինչ, մենք Սևանի ջուրը բաց ենք թողնում, քանի որ այս բնակվայրերում ջրի խնդիր ունեն, իսկ իրանք գլոբալ են հարցը ներկայացնում, եկեք մեր համար մեկ լիճը, բաց թողնենք, ցամաքացնենք, հետո ասենք Արմավիրը այստեղ չի մտնում, սա չի մտնում, սա հետևաբար ստացվում է, որ մենք վնասը 100%-անոց հասցնում ենք, իսկ օգուտը տեսանելի չի։ Նման ձևով այո չեն կառավարում, չի կարելի շախմատում ֆերզը զինվորի դիմաց ժերտվա չեն տալիս, միայն հազվադեպ դեպքերում, եթե գնում է բարդ խաղ դեպի հաղթանակ։ Հակառակ դեպքում կասեն այդ մարդը ուղղակի շախմատ խաղալ չգիտի։ Մեզանում Հայաստանում պետություն կառավարել չգիտեն։ Մի բան էլ ասեմ ու վերջացնեմ։ Երբ ասում են որոշ մարդիկ կամ որոշ իշխանավորներ նրանք չեն ուզում, պետք է պայմաններ ստեղծել, որ նրանք անեն, չեմ հավատում դրան։ Պրոֆեսիոնալը կամ անում է, կամ հրաժարվում է պաշտոնից։ Չի կարող պրոֆեսիոնալը գա պաշտոն ու ասի, գիտեք ինչ, ես չեմ անում, որտեղ քիչ են բարձրադրվում, ինչ չեն գնահատում, դա պրոֆեսիոնալ չի։ Ստեղից առնվազն մենք գիտենք, որ մեր կառավարման համակարգում պրոֆեսիոնալներ չկան, կառավարման համակարգը չի գործում, վնասները ակնհայտ են, օգուտները փիլիսոփայության դաշտում։ Շատ լավ հարցեր ունեք։ Եթե չկա, եզրափակենք ասպիսը, շնորհակալություն ձեզ, շնորհակալություն լրագրողներին։ Շնորհակալություն։